Izhat merhana bazort, dur mez aysor. Orvan tertsvatsk, bos arakyali namagı, kağadatsinerun, 6-rd gluh, 14-rd hamaren, minchev 18-rd hamar. Paytsi vor bardzenam, habamiayn mer der Isus Kristosin khachova, vorov yesal ashkharin. Vanzi Kristos Hisusov, voch tulpadutyun pamnen, voch al antulpadutyun. Habanor stegzvats lalne pan. An amena, vor ais kanonin hamemat ke kalen, khautyun yev vogormutyun ila anons vra u astuzo Israeli vra. Aske hedo megziz toghchoknetsne. Vasnzi yes der Hisusin verkin nishannere im marmnis vra gegrem. Qpayrner mer der Hisus Kristosin shnorke tser hokin hedela. Amen. Sireliner, aysor mer yegin Surp Khachin nvirvats doneren arachina. Vor gogochvi Yerevun Surp Khachi. Khachi 4 donern en Khachi Yerevum, Khach Verats, Varaka Khachi yev Kyt Khachi. Arachine hishadagutyunne Yerusalemi mech 351 tvaganin Khachi Lusegen nishani Yerevuma. Vor gjarakayter Kokhkotayen minchev tsitenyatslere yev desaneli er bolorin. Ais dore kgadarvi zadigin hachorto 4-rd kiragi. Hima adratarnank aisorva entirtsvatskin. Bogos arakiale kaadatsinerun ugvats ir ais namagi mej mets agnazankov yev amenayn urakhutyam kdegegatsne vor ir gyanki mej urish ban chuni bardzenalu kan der Hisus Kristosi khachi. Na ais namaga anshusht kradze ir tartsi kalen hedo. Isk menk gartatsats enk vor minchev ir tartsi kale Bogos arakyale voch te gbardzenar ayl ghaladzer khachialin yev khachin havadatsovnerun yev nuynisk pandere gneder. Khachi yev khachiali zorutyan shnorhiv batsvetsav Bogos arakyali inchpes serdi aynpes al fizikagan achkeru shghash yev an dartsav Khristosi havadarim u nevirial 13-rd ashagerdne. Bogos arakyal hasktsav vor Hisus Khristosov e miayn hnaravor nor mart llal. Հին մարդը խաչելով աշխարի վայրերու եւ հաջույքներու համար հասկացավ, թավանեցավ, ապրեցավ այդպես, սորվեցուց եւ քարոզեց մարդկությանը իր բարձանքի մասին։ Քանի որ ավետարանը քրված է մեզի ուսուցանելու համար, ուրեմն որն է մեր դասը այսօրվա պատկանը։ Մենք մգրդության պատրաստվողներս խաչ քնելու ժամանակ հիմնականորեն գգետրոնանան խաչի նյութի ցևավորման, հատկապես քաշի ու քնի վրա, մորնալով փուն խորհրդի մասին։ Խաչը գրենք մեր բարանոցի մեջ որպես զարդ և ավացույց մեր մգրդության, բայց ոչ երբեք որպես միակ բարձանք, ինչպես արաքյալը գսե ու գպաստե, որ այդպես է։ Մենք շատ հաջախ գմգրդվինք Սուրբ Երրորդության անունով, քաղապար չունենալով Աստուծո ու Աստվածաշունչի մասին։ Երբ խաչը գրենք մեր բարանոցին, խաչյալը մեր սրդի մեջ պետք է լինի, անոր խոսքերը մեր շրթունքներում, իսկ պատկամները մեր գործերում մեջ։ Սա է քրիստոնյայի մգրդության նպատակը,
խաչ գրելու առաքելությունը։ Եվ Հիսուս Քրիստոսի սուրբ անունը բարձը բահելու բարդականությունը։ Եթե մենք մկրտությամբ նորովին չփոխվի մեր կյանքն ու վարկը, ապա զուր է մեր մկրտությունը եւ արդակին ցեվապաշտություն, որը երթալով կդառնա մեղք օրհնության փոխարեն։ Մենք ալ հարադևելով այդ մեղքերու մեջ կգարձենք, թե կատարեցինք մեր քրիստոնեական բարդականությունը ու ավարտեցինք։ Գուցե այս է պատճառը, որ գաղութենք, պատասխան չենք ստանար։ Բադարակի կմասնակցինք, մեր նկարագրի մեջ ոչինչ չի փոխվիր։ Գհաղորդվինք, մեր կյանքը նույն քաղճ վիճակի մեջ է։ Եր շուտով կհիաստապվինք եկեղեցիեն, որովհետև մենք եկեղեցվոմ մեջ միայն հրաշ կպմրենք։ Ժամանակն է, որ անդրադառնանք մեր քրիստոնեական կյանքին ու կենցաղին։ Աղոթենք միասին։ Աստվածընկալ Սուրբ Խաչին աղոթ։ Մեր բրկության միջնորդ, ողջ աշխարհի հույսի գրավական, դիեզերքի ջարակայտավետ, լույս, սիրո արեկակ, հույսի ավաստան, Աստուծո մեր հանդեպ բարերարության սուրբ և սոսկալի նշան, Աստվածամուխ սուրբ, մեր հագարագորդին սպանող, մեր սկայարաններու տրոշ, մեր հույսի ամուր ավաստան, քո աստվածային զորությունը, որ հաստատուն է և հաստատուն կբահե աշխարհի հիմքերը, թող իմ հոգին ու մարմինը հերու բահե բարգութենեն, ցանգութենեն, ադելութենեն հոգևոր ու մարմնավոր բոլոր փորձություններեն ու կայտարվություններեն, և բահբանե քո սուրբ սոսկալի զորությամբ հավիտյանս հավիտենից. Amen.